այդ ծանր իրադարձությունները հոկտեմբերի 27-ի մինչև օրս էլ տասնյակ տարիներ անցել, մինչև օրս էլ մեր համար մի հատ դաժան ծանր բանա հետք ա թողել մեր ամեն մեկի սրտում, որովհետև այդ ժամանակ մենք կորցրել ենք մեր իրական հայ ազգի նվիրյալ այն հերոս կերպարներին։ Մենք ոնց կարանք ազգի մեջ, մեր ազգի մեջ կորցնենք մեր առաջնորդ, հերոս առաջնորդներին։ Մենք ենք արել, մեր ձեռով ենք արել, մենք ենք արել։ Եթե ուրիշ տեղից էլ ինչ-որ ուղղորդող եղել է կամ էլ ինչ-որ բան է, բայց անողը մենք ենք, չէ՞ եղել։ Մեր ազգի ներկայացուցիչն է, չէ՞, իր ձեռով իր ազգի առաջնորդին, հերոսին, որ ասում եմ, այդ ձևի իրավիճակում, այդ ձևի մահափորձով, որ ասում է, չեզոքացրել կամ էլ, հա, չենք դատապարտել, անպատիժ են, նորից եմ ասում, մնում մինչև օրս էլ մեղավորները, դրա համար դա շարունակում է, դրա համար նույնատիպ կամ էլ ինչ-որ տենց սարսափելի կամ ծանր հետևանքներ շարունակական է լինելու, անպատիժ են։ Այս ազգի մեջ մինչև մենք չմտցնենք պատիժը, գնում ենք, ընկնում ենք դատավորներ, էս մեկ, էն մյուսը, սաղ իրար հետ, սաղ պայմանավորված, սաղ իրար հետ, իրար պաստալով աշխատանքներ են իրականացնում։ Տասնյակ տարիների ընթացքում փոխվել են թե դատավորները, փոխվել են թե դատախազները, փոխվել են թե մնացած իրավապաշտ, մի բան արեք, արա, մի բան ցույց տվեք, այս ժողովուրդը ուզում է դա տեսնի։ Արդարություն, արժանապատվություն խոսքը, որ միշտ դուք ձեր բերանից օգտագործում եք, մենք ուզում ենք դա տեսնենք իրական հողում, իրական ոտի վրա ենք ուզում տեսնենք։ Բառերից հոգնել ենք, խոստումներից հոգնել ենք։ Այդ բառերի, խոստումների հիման վրա էլ մենք շարունակում ենք էլի պատժվել։ Մենք դրանից ենք պատժված։